Chata, ieri vite espes hostovanenk menk unenk Artsakhi artgorts nakharash menk unenk Artsakhi nerkayutyun yev menk aisor haskatsank vor menk unenk Artsakhi nerkayutsichner aysteg menk bolores Արցախի ներկայացուցիչներն ենք առողջապահության առումով որպես պատասխանատուներ։ Այս առումով իհարկե մենք պարտավոր ենք մեր ձայնը բարձրացնել եւ շատ կարեւոր է, երբ որ քաղաքական գործիչները կամ դիպլոմատները արտգործնախարարները ինչ որ բաներ են խոսում, դա ընդունվում է որպես դե իրենց աշխատանքն է, իրենց գործն է, բայց մեր խոսքը պետք է լինի բժշկական, գրագետ, որ ամեն մարդու, ամեն ուղղի բջիջին հասնի, որ նրանք ովքեր լսեն մեր խոսքը ներքին պատասխանատվություն զգան այն երեխաների, այն մարդկանց համար, ովքեր այսօր Արցախում են։ Դրա համար ես խնդրում եմ, պարոն Սարոյան, ներկայացրեք այն, ինչ որ մենք ուզում ենք ներկայացնենք մեր համագումարի անունից։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության գլխավոր տնօրեն դոկտոր Թեդրոս Աթանոմ Ղեբրեյեսուսին 8 հուլիս 2023 թվական։ Հարգելի դոկտոր Թեդրոս, մենք Հայաստանի 6-րդ միջազգային բժշկական համագումարին մասնակցող բժիշկների միջազգային խումբը գրում ենք ձեր ուշադրությունը հրավիրելու Լեռնային Ղարաբաղում Արցախում շարունակվող ծանր հումանիտար իրավիճակին։ Ինչպես գիտեք, 2022 թվականի դեկտեմբերի 12-ից Լեռնային Ղարաբաղը գտնվում է Ադրբեջանի կողմից իրականացվող շրջափակման պայմաններում։ 120 000 մարդու կյանքը, այդ թվում 30 000 երեխաների եւ հազարավոր հաշմանդամների կյանքը կտրուկ վատարացել է։ Մեր հայրենակիցներն այնտեղ պայքարում են օրվա հացի համար եւ ճունեն տարական բժշկական ծառայություններին հասանելիություն։ Ադրբեջանի իշխանությունները շարունակում են անտեսել շրջափակումը վերացնելու միջազգային հանրության կոչերը եւ արհամարում են արդարադատության միջազգային դատարանի համապատասխան որոշումը։ Ադրբեջանի գործողությունները տեղի են ունենում միջազգային իրավունքի խախտմամբ։ Այդ գործողությունները հակասում են նաեւ Ադրբեջանի, Հայաստանի եւ Ռուսաստանի կողմից ստորագրված 2020 թվականի նոյեմբերի հայտարարությանը։ Վերոնշյալ հայտարարությամբ ամրագրված է անարգել երթևեկության ապահովումը Լաչինի միջանցքով, որը կապվում է Լեռնային Ղարաբաղը Հայաստանի եւ մնացած աշխարհի հետ։ Սակայն արդեն 6 ամիս է, ինչ Ադրբեջանը ապօրինի եւ դաժան շրջափակում է իրականացնում, թույլատրելով միայն անհրաժեշտ դեղամիջոցների ընդամենը մի մասի մուտքը Արցախ եւ միայն ծայրահեղ ծանր հիվանդների տեղափոխումը Լեռնային Ղարաբաղից Հայաստան Կարմիր խաչի միջազգային կոմիտեի օգնությամբ։ Տարապանքներն ուժեղացնելու նպատակով Ադրբեջանի զինված ուժերը մշտապես թիրախավորում են Լեռնային Ղարաբաղում խաղաղ քաղաքացիներին։ Ալիևի ռեժիմը դադարեցրել է բնական գազի մատակարարումը, սաբոտաժը արել եւ արգելափակել բարձրավոտ էլեկտրահաղորդման գծի վերանորոգումը, որն ապահովում էր Լեռնային Ղարաբաղի էլեկտրաէներգիայի հիմնական մասը։ Միջ հումանիտար ճգնաժամն Արցախում խորանում է, Ադրբեջանի ավտոկրատ ղեկավարը չի թույլատրում մարդասիրական եւ փաստահավաք առաքելությունների մուտքը Լեռնային Ղարաբաղ։ Որպես Հիպոկրատի երթման հետևորդներ, մենք չենք ընդունում որևէ իրավիճակ, որը խախտում է մարդու բժշկական օգնության հասանելիության հիմնարար իրավունքը։ Սույն նամակով մենք խնդրում ենք ձեզ անել ձեր լիազորությունների շրջանակում հնարավոր ամեն բան եւ օգտագործել կազմակերպության բոլոր լծակները դադարեցնելու Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի անմարդկային շրջափակումը։ Մենք ակնկալում ենք առողջապահության համաշխարհային կազմակերպության հրճակած արժեքներին համապատասխան արդյունավետ գործնական միջոցների ձեռնարկում,
ուղղված Լեռնային Ղարաբաղի մարդկանց տարապանքների թեթևացմանը եւ ռեպրեսիվ Ադրբեջանի շարունակական ագրեսիայից Լեռնային Ղարաբաղի քաղաքացիների պաշտպանությանը։ Հարգանքով Հայաստանի 6-րդ միջազգային բժշկական համագումարի անունից։ Հարգելի մասնակիցներ, հնչած տեքստին ձեր համաձայնությունը արտահայտելու համար խնդրում ենք բոլորին ձեռք բարձրացնել։ Միաձայն դահլիճում առկա բոլորի կողմից շնորհակալություն։